Երեք շաբթի սկսված մարտարշավի ընթացքում Իրաքի քրդական ինքնավարության Փեշմերգայի մարտիկները ԱՄՆ-ի 7 ուժի հարվածների օժանդակությամբ գրավել են հյուսիսային Իրաքում գտնվող Սինջար լեռան եւ նույնանուն քաղաքի շրջակա որոշ տարածքներ, որոնք նախկինում վերահսկվում էր Իսլամական պետություն խմբավորման կողմից։ Քուրդ պաշտոնյաները նշում են, որ իրենց ձորքերը վերահսկողության տակ են վերցրել քաղաքի բոլոր կողմերում գտնվող գյուղերը, փակելով Սինջարով անցնող մայրուղին եւ գրեթե շրջապատելով քաղաքը։ Ըստ Իրաքի քրդական ինքնավարության ղեկավար Բարզանի, Սինջարը արդեն իսկ ազատագրվել է քրդական զորքերի կողմից։ Ըստ ԱՄՆ-ի կենտրոնական գոտու հրամանատարության 47-րդ մայրուղին ծայրահեղականների կողմից օգտագործվում էր զինյալների զենք զինամթերքի ու նավթի եւ այլ միջոցների տեղափոխման համար։ Այն կենսական նշանակություն ունի այդ ահաբեկչական խմբավորման թիկունքի ապահովման առումով։ Ըստ ամերիկացի զինվորականների ԱՄՆ-ի ղեկավարած Դաշինքը մտադիր է ավելացնել ճնշումը Իսլամական պետություն խմբավորման նկատմամբ եւ միմյանցից անջատել եւ մեկուսացնել Իրաքում եւ Սիրիայում գտնվող նրա բաղադրիչները։ Քուրդ 7500 մարտիկ է մասնակցում մարտական գործողություններին, բացի Սինջարի վերագրավումից նախատեսվում է նաև քաղաքի անվտանգության գոտու ստեղծում քաղաքացիական բնակչությունը պաշտպանելու համար։ Մեկ շաբաթ տևած օթային ռմբահարումներից հետո ԱՄՆ-ի ղեկավարած Դաշինքի մարտական ինքնաթիռները գրոհային գործողություններ են իրականացնում աջակցելով սամաքային զորքերին։ Իսլամական պետություն խմբավորումը գրավել է Սինջարը 2014 թվականի օգոստոսին, ահաբեկելով հազարավոր եզդիների ու նրանցից շատերին պաշարելով Համանուն լեռան վրա։ Ինչն էլ առիթ հանդիսացավ ԱՄՆ-ի ղեկավարած Դաշինքի օթային գործողությունների ծավալման համար, որի ընթացքում միայն Իրաքում ավելի քան 5000 հարված է իրականացվել։ Միացյալ Նահանգների զինվորականները նշում են, որ երեքշաբթի օրը Սիրիայի Ռաքքա քաղաքում օթային հարվածի հետևանքով իր մեքենայի մեջ սպանվել է ջիհադի Ջոն Մականունո Վահաբեկիչը, որը հայտնի էր իր գլխատումների դաժան տեսարանները համացանցում հրապարակելու եւ մաքուր բրիտանական անգլերենով հնչեցրած իր ահաբեկող ուղերձներով։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Դեվիդ Քեմերոնը գոհունակություն է հայտնել այդ փաստի վերաբերյալ։ Այն նաև ցույց տա, որ ով Բրիտանիային, մեր ժողովրդին ու դաշնակիցներին վնաս հասցնի, պատժվելու է։ Մենք երկար ձեռքեր ունենք, անհողդողտ կամք եւ մենք երբեք չենք մոռանում մեր քաղաքացիների մասին։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայից, Վաշինգտոնից։